Արուս Տիգրանյան նորեր առաջ հայտնեց, որ երեխայի է սպասում։ Այս լուրը շատ սպասված էր լրագրողի հետևորդների կողմից։ Արուսը երեկ նաև հարց ու պատասխան է կազմակերպել իր Instagram-յան էջում, որի ընթացքում իհարկե հարցերի մեծ մասը վերաբերում էր հղիությանը։ Հետևորդներից մեկը հարցրել է, թե նա ինչպես է տանում հղիությունը։ Արուսն էլ պատասխանել է հետևյալը. «Շատ վատ, հետո առանձին փոստով կպատմեմ», հիվանդանոցից լուսանկար տեղադրելով, գրել էր նա. Առաջարկում ենք դիտել հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։ Սիրելի ֆոլովերներ, վերջապես ես ունեմ նորմալ մեյքափ և տեսք և կարող եմ ձեզ հայտնել մի հատ հրաշալի նորության մասին, բայց երևի ճիշտ կլինի, որ առաջինը այդ մասին իմանա Հարութը։ Չայկենք։ Պապա, ես Աչքներդ լույս, սիրելի ֆոլովերներ, արդեն կարող եք հանգիստ գլուխներդ դնել բարձին